Ne den Spaß hüschumek und chat antsats video nehelen Minecraft video. Morat anekanem. Yes Leon King, YouTuber. Chas YouTuber, bats YouTube. Spaß hüschumek antsats video mes ra voter sarkeleink. Mes ra voter sarkeleink. Ես ասացի, այտենց ես քառակուսին, ես քառակուսին շատ երկար կտևեր, դրա համար ինձ թվաց մի անգամից այսպես սաղանեմ այս բաները, ու մենակ դեմքը մնա, ասեմ, որ դեմքը իմ համար շատ դժվար է, աչքերը իմ համար օրինակ ցանկացած բանի աչքերը իմ համար շատ դժվար է, այն այսպես ենք անում, երևի այսպես, դատել, այստեղ, կանի այստեղ, այսպես պետք է այսպես անենք, հասկաց այստեղ վրիցել ենք մի հատ սենցանում, որ աչքերը սիրուն լինի։ Սենց սպիտակները անել, սպիտակները սիրուններ։ Հիմա սենց ենք անում, որ ասեմ միանքամից քառակուսը սենց աչք ստացվի։ Այստեղ, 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 հենց ավելիս են, ավոնց էր աղջիկ կոպլն է, աղջիկ կոպ, դեմ մեր հոնց էր նման է լի աղջիկ կոպ, է աշկեր եմ կշի նման է, այս ենց, հա այս էլ ուրեմ են պետք հատենց հանենք, այս ենց, այսենց շատ լավա, այսենց, ոսը գուր լավա ստացվել, չկե դեմ ստումը լավա, այսենց, ոնց է կատոլնի, այս սպիտակներն է մորացել, դեմքի ասում է մի բան է ինչի է, սպիտակներ, սպիտակ ես բաներն է մորացել, ամայլ եթե ուզում եք, հենց հիմա ավել դիր ձեզ մատ չեմ կարայ մանամ դուք ուզում եք թե չէ, բայց կարամ ձեզ մատ վակտ պատմը, իմ ասն չէ, դուբայի իս հումա իմ անում եք են բուշխարի ում ապրով, ոնձոր բուշխարի է չեմ ժմ, դուբայի պատկեր ասնում եք, ես որինակ տենց փող չեր պայ, անգապ կլսնեք տունը, տերում եք չէ իրա տունը, որ տենց վիճանարակցում, սենց հատա տենց դարսաց է, մենակ մի քանի կալոդ է, որ տենց բացված մացված է, տենց 2500 դոլար, կ ասկեր ասում եք, սեն կարար դրան ասենք իրար մետ ավտո աչէ երկուսը կեզ ձյասար դոլարը, չի գիտեմ հաց հաստած ուրիս բան կարար արին, կարար ավելի անորմալ բան արնել, ոչ չէ տենց անկապ բան էր, չէ ես ես գույնով էր, մեր կարելի ասակել, լավ դե շողջան այս վիճան այս քաններ, ճիշտ է, ընդհանրապես ահավոք իշտ տևեց, երև մի 5-6 ռոպեյա տևել, ինչպես իշում եք անցած վիճայով մեզ ենք սարքել ու այսի, ես ածեց ծույցըմ տալիս այսի ու այսի, հաստան դրոշն հրեզ իր սվմա բոլորը տել հասկացեք, մեկը չկա որ ես մինյոն ինչ ճանաչ է, դե ինչ ասոր այսօրվա համար այսքանն էր, դե ինչ, ա, մի հատ էլ էի բան ուզում ասի, չպես տեսնում եք իմ սկինը դարկսակի սկինն էր, ույ, դարկսակի սկինն ավել ճիշտ,
ეს კარამპილი ეთა დარკსაკი ნა მეკერე იმანა პილი ნორს გეიმსი ავატარი არს გეიმსი ავატარი სკინერი და ორიგინალ სკინერი ძმერაი სკინა პილი ნა ფრთიკინა ჰაიკინა ჰა რეიმენ ჩიკინა რეიმენინა ოვერ მარტინინა ეს კარაკ ბოლორი სკინერა უნენაკ ჰენს იმა ეს ცოს კტამ Նոր վիճան կանջատ ենք, մտնում եք Google, պոյսկ եք տալիս, եթե հեռախոսով եք, գրում եք, ինչ էր անունը, Dark Shops, ընդպես տարում եք, ընդեղ գրածա հեսը, Dark Shops, Get Top, ընդպես տեսում եք, ընդեզ գրեցի, Ու սեղմ եմ ես կանաչին, կանաչին, որոսա գներ խարմում եմ ես, սենց սեղմ եք բոյսկ տալու բանի, ձեզ ես ես սայթաբերում, եսի դարսակի սայքնը, բաննա, դա կլխավորնա, ռեսուրս պակերը, ռեսուրս պակերկուսը տենց ինչ պետվարսի տենց բաների բաներ, ոնց որ ինչքան չեմ, ոնց որ չեմ հիշում, բայց երևի հետա Ստեղ կոբրովլի կորտակարակ քաշեք, բայց ստենում եք ստեղ գրածը քաշել, եսի մենակ կոմպերի վրայա լինում, մենակ հեռախոսի վրա աստեղ էսի է, քաշել հեռախոսի վրա, ինչպես օգտագործել հեռախոսի վրա, էդի որ ստեղում եք հրաշքը հիմա ցույց տամ, հրաշքը ինչպես քաշել Minecraft, ոնց որ կրիստալիքսներ էր, ինչպես քաշել Crystalix-ը, Crystalix server-ը, ու ստեղ նոր բանը ավելացել, ես երևի վերջին մի շապատն է, չգիտեմ, նոր եմ տեսել, ստեղ կա շատ սկիներ, նշես տեղ մենք սենց լիքը սկիներ կան, բայց ես մենակ այս սկիներից եմ վերցնում ես, Հեսը ասեմ, իմ մոծ էս սկիներ է, լիկա լիոն չի կա, հեսը ծիստեմ, ստեղ մեսին էլ կա, խակի վագի սկինից ունեմ ես, լիոն չիկի սկինից, հրաշքից, ինքն այլ իտենց անունն էր դրել ու հեսը, ստեղ նավապետը ինքը դարկսակն էլ, իտենց անունն էլ է դրել, եսի ձմերային տղա, հեսը տարբեր լիկը բաներ կա, ես ումա ճանաչում եք իրանց կովի չա այս հայկի ամլը դրել, որովհետև անդհետ վրտսում են ինչ կան հիշում եք, կով է, ուստեղ կարը բույլդ, բույլդ ենք ասել, որ ամնա լեգենդար սկինն, ամնա լավնը, վայքը, սխալբան սեղմեցի, այս առագը տեղ մտնենք, այս ենց, Հո քաշել եք սեղմում, ընդեղ ասում է սախրանի նա հանդեք ստիսկ, հետի դուք պետքը քաշած ունենակ, բայց հետի այդ քանրեք պարտա, դիմ չի, ես չուն է առն դրա եմ արել, սեղման է սախրանի նա հանդեք ստիսկ, մեզ պասում եք որ բացի, սեղկա պիրիսի, Ձեր սկիները ստեղ սաղ սկիները բերելու է, ու եթե նոր եք է սկինը արել, ընհան հիմա ռեյմնիննա, այնսեն սեղմում են վրեն, սեղմում են վրեն, ինքսենց պացում է, ընհան, այսա ռեյմնի դեմքա անդուր, սկինի դեմքա էլի, վայքը, Աստեղ տերում եք վերևը կա զիբիլի կողքը երեկատք էլ, եմ իսկ կողքնում սենց քաշելու նշան, քաշելու նշանին եք սեղմում, սպասում եք, որ բերի ատքրից, սեղմում եք դրա, ու հեսա, այսի է, ու դուք որ մտնում եք Minecraft, հեսա ծույստամ, սակեն ռեկլամ եմ մտնում, Որս ենք մտնում ենք Minecraft, որ մտնում ենք Minecraft, մտի արը, մտի, մտի արը, արը մտի, որ մտնում ենք այս բանը,
այդ սկիների տեղն եք մտնում, տեղ ինչպես տեսնում եք, ես այս մեն հեսա, սեն բերում է հեսա, եսից տեղ կա, դեն մեկ սենց ռայլի բան, տենց կախիչ կա, դրան եք սեղմում, ու սրան, վիբրոցը նովի սկին, սես եք սեղմում ու ինկա տենց բերում է հենց հիմա, հեսա ծույս կտամ, տեսակ բերեց, հեսա վամար այսկան հաջողություն.